Բարև ձեզ։ Այժմ այսօր 14-ն է ապրիլի, ես գտնվում եմ Հանրապետության հրապարակում, նայեք։ Դուք ինչպես գիտեք, այսօր առևտրականների միտինգն էր, որը ըստ մեր օթերտաբաների պետք է ուժեղ անձրևներ լինել, եւ ինչպես հասկացաք, եթե ես ներկա եմ լինում, իմ Աստվածը պետք է պարտադիր, նրանք պարտավոր են տվյալ տարածքները լավ եղանակ լինի ու նորմալ անցկացվի տվյալ միտինգը։ Ես ցույց կտամ մեր օթերտաբանների, որ ամբողջ օրը տված ա եղել եղանակը անձրևային, բայց խնդրեմ դուք նայեք, երկիրը լրիվ բաց, նորմալ, ու սա էլ հրապարակն ա։ Միտինգը արդեն մի կես ժամ ա ավարտվել ա։ Ու ասում եմ, իմ ասածները, իմ աստվածները պարտավոր են կատարել, նրանք չեն կարա չկատարել։ Ես հենց այնպես չեմ ասում, որովհետև սա առաջին անգամը չի, ես 3 տարվա մեջ 683 հատ կանխատեսում եմ արել, բոլոր կանխատեսումներից եղել են, բացի 9 կանխատեսումն ա, որ չի եղել, մնացածը բոլորը ամբողջությամբ տեղի են ունեցել։ Այժմ ես սա արդեն փաստերը սա է, ես դրա համար էլ հավատում եմ իմ աստվածներին։ Բայց ես մեր հայ ժողովրդին մի բան կասեմ, որ այտենց ժամը 5-ից հետո եղանակները շեշտակի կփոխվեն ամբողջ Հայաստանում էլ, Կովկասում, որովհետև Թայվանի հզոր ուժերը պետք է տեղաշարժվեն ամբողջ Միջերկրական ծովից, Սև ծովից դեպի և Ռուսաստանից, պետք է տեղաշարժվեն դեպի Կասպից ծով, իրենց ճանապարհին նրանք, ինչպես գիտեք, մեծ ավերածություններ են անում, փոթորիկներ, ջրհեղեղներ, երկրաշարժեր և տվյալ նմանատիպ բաներ։ Իմ ասածները, ինչպես ասում եմ, բոլորը կատարվելու են, ու դուք 5 օր հետո ես ցույց կտամ, ինչպիսի ավերածություններ են լինելու։ Հայաստանի որոշ մասերը, դուք ինչպես գիտեք, կմտնեք իմ Facebook-ի մնացած տարածքները, կտենաք, որ պաշտպանվածություն ունի, ու Հայաստանում կլինեն անձրևներ, որը կսկսի երևի 6-ից, ժամը 6-ից հետո, ու նրան մնացած տարածքներում, իսկ մեր հարևան Ադրբեջանում, Վրաստանում, Թուրքիայի արևելյան և Թուրքիայի մնացած տարածքներում, Իրանում, Ռուսաստան կլինեն ուղեղ ջրհեղեղներ, ուժեղ անձրևներ և նմանատիպ բաներ։ Իսկ Ռուսաստանում էլ ջերմաստիճանները այսօրվանից, եթե նրանք շարժվեն Թայվանի ուժերը Ռուսաստանից, 3-4 օրվա ընթացքում նրանք կհասնեն Կասպից ծով և Ռուսաստանում ավերածությունները կվերանան, շեշտակի այնտեղ նրանք ավերածություններ են անում, արդեն կլինի պաշտպանվածություն տվյալ տարածքները, և ջերմաստիճանները Ռուսաստանում շեշտակի, Եվրոպայի մասին ա, շեշտակի կտաքանան, նույնիսկ մի 5 օր հետո հնարավոր է դառնան ամառային եղանակներ։ Մարդիկ այսօր պալտո են հագնում, 5 օր հետո հնարավոր է կարճաթև հագնեն Մոսկվայում, այդտեղ մնացած Կրասնադարում և մնացած տարածքներում։ Իմ ասածները լինում են միայն 100%-ով, ժողովուրդ։ Դուք նայեք, հիմիկվա ես միակ մարդն եմ, որ կարամ իմ աստվածներին դիմելով, խոսքի օրինակ, վերացնել գլոբալ տաքացման ավերիչ երևույթները երկրագնդի վրա, դրա որը ոչ ոք չի ցանկանում։ Եթե չեն ցանկանում, ուրեմն միայն կտենան ավերածություններ, ավերածություններ, որտեվ ես այս մի անգամ խնդրել եմ, նրանք պարտավոր են Թայվանի ուժերը հեռանան ամբողջ Հայաստանից, Կովկասից դեպի Ադրբեջան, որոնք նրանք իրականացրին հենց այսօր առավոտվանից։ Բայց դրանք իրենց ճանապարհ Կասպյան բոլոր շրջահավազանի պետություններում մեծ ջրհեղեղներ, ավերածություններ ու երկրաշարժեր է սպասում այդ մի 5 օրվա ընթացքում։ Մի նրանց հետո էլ կարող է շարունակվի մի քանի օր, որովհետև Թայվանի ուժերը պետք է շարժվեն ուրիշ ուղղությամբ, որը ես հետո կասեմ։ Միակ մարդն եմ աշխարհում, որ մեծ ճշտությամբ ասում եմ, թե երկրագնդի վրա ինչ ուժեր կան, որտեղ են գտնվում, և անուններ եմ դրել, և նրան ասում եմ, որտեղ պետք է լինեն, դաժե ժամերով կարամ ասեմ, որտեղ ինչ տեղի կունենա։ Դե լավ, սրանով ես ավարտում եմ իմ ուղիղ եթերը։ Ցտեսություն ձեզ։